Կիսաբաց լուսամուտներիցներ սապարող մարդկային մտքեր, յուրականչուր աշխատանքային երեկո բարև ձեզ, դուք միացել եք երկրի թիվ մեկ տոք շոուին։ Անսպասելի հեռախոսազանգը փոխեց Նարինեի կյանքը։ Գագիկի անցյալը պատնեշ դարձավ ապագա կնոջ ու նրա ծնողների միջև։ Նարինեն ներեց Գագիկի կատարած սխալները, սիրեց ու ընդունեց նրան։ Ամուսնության առաջին իսկ օրվանից բազմաթիվ դժվարություններ հաղթահարած այս զույգը կանգնած է ևս մեկ խնդրի առաջ։ Ինչ խնդիրներ ունի այս ընտանիքը, որտեղ է Գագիկի որդին ու ինչու մինչ օրս նրանք համատեղ երեխաներ չունեն, կիմանաք երկրի թիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Փայլան ուշի թողած փայլերը կիսաբաց լուսամուտներից ներս։ Փայլանուշի թողած փայլերին անդրադառնանք հերթով տաղավար հրավիրելով առաջին հյուրին, դա Գագիկ Բիշարյանն է։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ձեզ մեծացրել է խորթ մայրը, Տիկին Գալյան, քանի որ 10 տարեկանում մահանում է ձեր մայրը։ Այո։ Տիկին Գոհարը, առողջական խնդիրների պատճառով ինչը մահանում է։ Առողջական, իր ճնշումը բարձրանում էր, ու ինֆարկտ առավ, ապշերնի մահացավ։ Ու մինչև այդ բուժվում էր, նորից վադում։ Խորթ մայրը խորթ էր, թե իրականում կարողացավ մայր դառնալ ձեզ։ Որպես ծնող, որպես մայր, ինձ մայրություն չարեց։ Վատն էին հարաբերությունները։ Մայրիկիս հետ միշտ լավ էր զգում, գնում էին սենք հանգստանալու, ինձ դպրոցից հանեցին, տեղափոխեցին Գիշերոտիկ, ես մնում էի Գիշերոտիկում, շաբաթ կիրակի հաճախում էի տուն, տեղնում էր շատ վաղ գալիս էի տուն, ռպակ իրանք չկային, մի անգամ էլ եկա տուն, եղբայրս Ռուսաստանում էր, Փարսից հետ, եկա տուն, տունը մարդ չկար, ապակին բացի մտա ներս, վարգաքնա, իրանք վերադարձան հանգստավայրի, Ջերմուկից, ինձ տվեց ծեծեց, խիես եգետուն, խիես լուսամուտը բացեմ դե։ Իսկ ուր պիտի լինեիք, որտեղ պիտի գիշերեիք։ Դուրսը, երևի դրսում։ Խորթ մայրը ենթադրենք չունի տակություն, ջերմություն ձեր հանդեպ։ Չուներ երևին, տակություն, ոչ ջերմություն։ Հայրս էլ լսում էր իրան, ասում էր ինձ կինը պետք։ Լսում էր, միշտ իրան էր ենթարվում, ինչ ասես։ Եղբայրներս միշտ իրան խրադում էին, դե քո երեխեն էլի, ոնց սենց կվարվի, ինչ մի մենք խառնվինք մեջտեղ, չենք ուզեմ մտնենք ձեր ընտանիքի արանք։ Հայրս մանկություն, հայրս խելոք մարդ է։ Արդեն ամեն ինչ հասկանալի է, մինչև 30 տարեկան դուք ձեր ընտանիքը չեք ստեղծում, եւ միայն 30-ում պատահում է այն կինը, ում հետ որոշում եք կյանք կապել։ Սուսաննան մինչ ձեզ արդեն ամուսնացած եղել էր եւ ամուսնությունից ուներ նույնիսկ դուստ էր։ Ինչու հենց Սուսաննան։ Ինքը մաձում բաներ բերում ցախում, տեսել էր Արսես, հավանել էր, ինձ էլ դե սակվի ունեցի քունդանիկը, հետենց տեսանք Քերանցստանը, գնացի ես իր հետ ճանապարհելու, տեսա, հավանեցի եւ կազմեցին դանի։ Մինչև դա թեկնածուներ չեն եղել ձեր կյանքում կամ մի։ Չէ, դες արդեն հիասթափված ամեն ինչից։ Ահա։ Ինչ այդ մանկությունը տեսնելով։ Նրա արդեն ընտանիք ունեցած լինելը չխանգարեց ձեզ։ Եվ գյուղի աղջիկ, խելոք աղջիկ զգալով ասենք գյուղի աղջիկը նորմալ աղջիկ է։ Ամուսնանալով դուք տմփեսա գնացիք։ Այո։ Տեղափոխվեցիք նրա գյուղ։ Տմփեսա այն պատճառով գնացի ես, որ իր մայրն էր մենակ տանը, ահա, օկնող չուներ։ Աղջիկները ինձ ասում էր՝ պիտի գաս տմփեսա։ Ես էլ ասի լավ, որ դենց է գնա։ Ու քաղաքից տեղափոխվա ես գյուղ։ Ապրեցի համատեղ իր հետ 3 տարի։ Ունեցա մի հատ զավակ։ Ինքը միշտ ինձ ասում էր՝ քեզանից ուզում եմ մի հատ տղա երեխա ունենալ։ Ես իրեն պարկևեցի տղա երեխա։ Դուք ձեզ երկուսիդ էլ պարկևեցիք։ Երկուսից պարկևեցի տղա, մի հատ տղա երեխա։ Նրանից հետո 3 տարի ես իր հետ աշխատեցի։ Դե գյուղի ես գործ չեմ կարած անել։ Աշխատեցիք որպես անասնապա աշխատեցի, ինքը կովեր կտում։ Ես տանում եի սարը արարածացնում, հետ էի գալիս։ Իրան էի օգնում, ասենք, օգնում էի։ Ինձ ցորոց ծերես կով կտել։ Սկսեցի ես դաշը իր հետ կով կտել, միշտ հոգնում, դրանից հետո դաշտից հոգնած, գնում էի մտնում էի պոստան, ասենք կարտոլ էի մշակում,
Ինչ փոխվեց 3 տարի հետո։ Դու քիչ առաջ ասացիք 3 տարի ես նրա հետ։ 3 տարուց հետո որտիս ծնվեց, մի տարուց հետո Սամուելի ես ծնվեց, հա։ Ուն տասկում արդեն գնում էր, ուշ էր գալիս։ Գալիս է տուն սաղ թափրդած։ Երեխեն լուրկու մեջ հացը տալիս էր ձերքը։ Դես կերդը վերեն մեզում էր թաղ երեխեն, դես լուրկու մեջը քնում էր։ Գալիս էի, տեսնում էի, ասում էի, չհասկացա, ես ինչ է կատարում, էլի, իմ ընտանիքի մեջ։ Քո հետ ինչ է կատարում, հարց էի տալիս։ Ոչ մի բան, ասում եմ, որտեղ ես, որից ես գալիս։ Եղբորս տնից։ Գնում էի, եղբորը հարցնում էի, քուրդ ստեղ էլ է, ասում էր, չէ, մեր տունը չի եղել։ Ու վիճաբանություն ընկավ տան մեջ։ Ու արդեն սկսեցի ես կողից իմանալ, որ ինքը քայլերի է դիմում։ Ու վատ քայլերի էր։ Ձեր անձնական հարաբերությունները ինչ կերպ էր, որ լավ էր, ելնում էր վախտ, ինքը դաժե իմ կողը չէր քնում, ելնում քնում մոր կողն էր քնում։ Ասում էի, չհասցա, պատճառը ո՞րն է։ Ահա։ Ես էր տամ օգնած, կամ քեզի օգնեմ, դրանից բացի մտնեմ պոստան։ Ցախտան հարցերը լուծեմ։ Չհարցրեցիք, որպես տղամարդ գուցե 3 տարի անց արդեն սկսեցիք չբավարարել ձեր կնոջը։ Չէ, ես ամեն ինչով բավարարել եմ։ Ես հարց չէ։ Դա ձեր անձնական կարծիքն է, թե նրա պատասխանից եք ասում։ Նրա պատասխանից։ Ահա։ Բայց ինչի ուրեմն չէր ուզում գիշերել ձեզ հետ, ամուսնական պարտականություններ կատարել։ Չէի հասկանում։ Մինչև այդ չէի հասկանում, բայց արդեն կողից ինձ ասում էին, որ ինքը ման է գալիս, ես չէի հավատում։ Ասում էին, դա սուտ կլինի։ Ինչ անհնարին է։ Ահա։ Ու անհնարին հնարավոր դարձավ։ Անհնարին դա հնարավոր դարձավ։ Ինչպես պարզեցիք ինքդ։ Ինչպես դարձավ։ Ինչպես դարձավ, այո։ Իմ ականատես աչքերով ես տեսնում որ իրոք ինքը ման է գալիս։ Հողի ասածները չեմ հավատում։ Տեսնեմ նոր կհավատեմ։ Շատ էին ասում իրականում որ ման է գալիս։ Հա, իրականում շատ։ Շատ-շատ։ Այդ գյուղը սա իրան ճանաչում է։ Ինձ էլ էին ճանաչում, իրան էլ էին ճանաչում։ Իրան պարզապես որպես մարդ էին ճանաչում, թե որպես մանեկող կին էին ճանաչում։ Որպես մանեգող, բայց շատերը ցույց չեն տալիս, պահում էին, շատերը կողից խոսում էին։ Ու այդ կասկածները իմ մեջ արդեն կուդակվավ, կուդակվավ, կուդակվավ։ Ու իր աղջիկը միշտ 14 տարեկան էր, 10 տարեկան ամայրը։ Աղջիկը միշտ իրան ասում ու ծեծում էր աղջիկան, չէր լսում որը բաբշե։ Սումեր խելոք պայքես, ես ամեն ինչ գագուին կպատմեմ։ Իրականում ինչու է սպառնում հարազատ աղջիկը մորը, ինչ պիտի պատմեր խորթ օրը, փոքրիկ դաթարից հետո մենք կպարզենք այս պատմության մանրամասները։ Հերումի գնացեք։ Հայկական հերոստատեսության պատմության մեջ իր եզակի տեղն ունեցող սոցիալական թոքշոուն արդեն 4 տարի է վերահանում հասարակական տարբեր շերտի խնդիրներ։ Դրանց փորձում է լուծում տալ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամը, ձեզ հետ միասին։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք միասին, մենք կարող ենք ավելին։ Եվ այսպես, ինչ էր այդքան խնամքով փորձում թաքցնել ձեր խորտ աղջիկը, Կարինեն։ Ինչ էր Կարինեն թաքցնում էր իր մոր այդ քայլվածքները, որ ես չիմանալ։ Իրան միշտ հարց էի տալիս, Կարինե, ինչու համար, ինչ կա, ասա ինձ, չէր ասում ինձ, ասում էր, չեմ ասի, կգա ժամանակը կասեմ։ Ու դենց միշտ թաքցնում էր։ Եկավ այդ ժամանակը։ Եկավ այն ժամանակը, որ ես ականատես իմ, ականատես աչքերով։ Այդպես էլ չասաց։ Այդպես էլ չասաց։ Ունիսի մեկին բարձացել ենք Սարը։ Ես անասուն առնում տանում էի Սարը, ԱԲԴ էի գալիս, իր համակ յուղացի տղու հետ մի տոմիկի մեջ էին կառում։ Կտրած էր։ Պրոստը տոմիկը մի սենյակը, ինք իրա որդու է դեր մնում, ես մի սենյակը մնում է ես, կնոջես, մեկ է որդուս հետ։ Գնում ենք, ինքը նայում էր անասունին, ես գալիս էի ԱԲԴ։ Հետո ես էի գնում, նայում ինքն էր գալիս հացուլում։ Ոնենց եղա միշտ գալիս էի տները թափրդած, հատ չեր սարկված, ոչ մի բան։ Ճղայն անում, թողնում նորից դելնում է Սարը։ Իրգունը գալիս է, ասում է Սուսան, ես ինչ է կադարվում։ Ինչ կկադարվի քեզ հետ, ով պդերնե։ Միշտ կապում էր։ Ու ինքը միշտ ունեցել է խապե պահություն։ Դրանից հետո մեզի ծնունդ հրավիրեցին, այդ Աշոտը ինձ տեպա, դու ձուկ բռնե, ես ձուկ կբռնեմ, դու ես ուն կավակի, ծնունդը նշեն։ Ինչ շողի խմելիս, հա, ինձ Սուսանը բես գնամ տուն քնեմ։
Առավոտ պետք է երնի մոր կողերին կտեմ։ Սի լավ կնա։ Սի սպասի իրար հետ կեստան քնին կես առավոտ տեսել եմ։ Պետք է երնի մոր աշտամ սարը։ Բայց չէ, ես աշտամ քնին։ Սի լավ որ կեստաս կնա։ Ես եմ նստած Աշոտը, մի հատ ռուսկին, որ նոր կտվոր եղե, ու քաղաքից են տերը։ Մեկ էլ ժաննանով նորից կտվորվի։ Ում ծննդյան տարեդարձներ այդ օրը։ Ում ծննդյան տարեդարձներ։ Աշոտը բ օղին բրձավ այստան կողի բերենք, սի քիչ հերիք էլի սի։ Բայց չէ, գնանք մի շիշե բերենք, խմենք, կգնանք։ Հելան գնացինք նորից մի շիշ օղի վերցրինք եկանք։ Որ եկա Դոմիգի հոմը վառում էր։ Էլ չմտածում։ Հա։ Եկանք նորից այդ մի շիշը, կես շիշը խմելուց հետո Աշոտը բ ես գնամ քնեմ։ Սիխի է ասում, իրար հետ կգնանք։ Սպասի իրար հետ Ելնենք գնանք։ Բայց չէ, ես ելնի մերտան։ Էլավ ասի հել գնա։ Որ պետք է երտաս ինձի թողած դու ելնի երտաս գնա։ Իշխոր այդ արան կնձի մեկը թելա դրեր, իլի թե ասենք զգալով այդ ամեն ինչը։ Սի ուրում ես դեմ մի հատ նրբություն կա։ Թող ինքը երտա էս հետո դևենք երտա։ Ու էլավ գնաց ինքը։ Ուղիղ 40 րոպե անցնելուց հետո պատարեն ես վերցնում եմ ու գալիս եմ դեպի մեր Թոմիկը։ Բզում եմ լուսամուտի տակ ու լսում եմ նրանց ձայները երկուսի։ Կնոջս Միգե հետ Աշոտի։ Էլ ես ինձի չզսպելով։ Ինչ ձայներ էիք լսում։ Խորատային էին, համբուրվում էին, փաթտվում էին։ Հա։ Ինձ ասում է մարդ այդ էշը։ Ինչ պատահեց, երբ դուք լսեցիք այդ խոսակցությունները։ Ինչ պատահեց, իշխոր մեկը սերքը։ Նա իսկական ժամանակն է քո աչքով գտեսնիս ամեն ինչ։ Ու ես բարձացա Պիլակյանները, իրանք զամոկը փակել էին, լրիվ չէին փակել։ Իսա փակ, հենց բրտելով դուրը, դուրը բացվեց։ Դուրը բացվելու պես մտա իրանք իրար գրգախառնված երկուսով։ Էլ ինձի ոչ մի բան պետք չէր ուրս, այդ արանքը տեսնել։ Ու մոտիկ ծա Աշոտին, սի տուն մտնելով իմ տունս, ինձ այդ ընկերություն ենելով, իմ հացս կտրելով, ու ասենք աչքը դիմ կնոջս վրա ու սկսեցինք իրար հետ միջաբանություն ունենալ։ Խփեցինք իրար։ Ինքը հրեց ինձի, ես կբա Դոմիկի պատին, ասենք խելքս մաղեց, ինքը փախավ։ Փախնելուց հետո սի մեկը, ես քեզի գտնելու եմ։ Թեգուզ անցնի 5 տարի, 10 տարի, մեկը գտնեմ։ Ու ես սկսում եմ Սուսանին ծեզել։ Սուսանը տնից փախնում է։ Փախնում է մի 100 մետր գնալուց, մնում է ներքև, ոտքը կոդրվում է այդ արանքը։ Փախնում եմ, մի հատ խփում եմ ես իրան, ինքը ուշաթափվում է։ Տնից բերում ջուր եմ լցում, վրեն ուշքի է գալիս։ Ասում եմ Սուսան, պատճառը ո՞րն է։ Խիմը դար իմ կյանքի մեջ։ Խի ինձանից երեխա ունեցար։ Խի քանդիր իմ կյանքը, քո աղջիկա կյանքը, մեկ է իմ երեխուս կյանքը։ Հա գագու էլ մի խփե, ես քեզ ամեն ինչ կպատմեմ։ Սինձի էլ պատմելու ոչ մի բան է չկա, ինձի պատմես։ Սի սախ պարզ է։ Լավ, ինչու չլսեցիք Սուսանին, ինչի չփորձեցիք հասկանալ ինչ է ասում եւ սպանեցիք այդ մարդը։ Սպանելը ո՞նց է, ես գրգի իրան բերել եմ տուն հրաշքան։ Բարգացրել եմ, ինքը լրիվ թրջվել էր։ Չորերը փոխում եմ լրիվ իրա, դեգիս վրա։ Բարգացնում եմ տեղաշոր։ Ուխ իր այս զրուցում եմ, ասում եմ պատճառը ո՞րն է Սուսան։ Ինչ է արել ես։ Գնա այս արերը Կարգուդին, Անձրևին, աշխատեի, բերեի, նորից ցարից հոգնած գայ հետդ նստեի, կով կտեի։ Դա էր իմ մեղքը։ Ասում եմ ես Աշոտից վախենում էի։ Ասում եմ խի էիր վախենում։ Ինձ կսպաներ։ Ասում եմ ո՞նց կսպաներ։ Դու մի հատ ինձ սակվելուց ասեր, որ սենց հարց կա։ Ես այդ հարցին կարող եմ լուծում տալ։ Վախենում եք քեզան։ Մեխի ես վախենում։ Երիշ բրձար նոր ես վախենում։ Ու անցավ երկու ժամ ինքը մահացել է։ Ու իրականում դրանից հետո դուք երկար ժամանակ փորձում եք թաքցնել իրողությունը, բայց պարզ է դառնում, որ մահացել է, դատաբժշկական փորձակնությունը ապացուցում է, որ դա ձեր հարվածների պատճառով է եղել եւ ձեզ դատապարտում են 10 տարվա ազատազրկման։ 10 տարվա ազատազրկման, որի պատճառը եղել է, որ երեք ինքը ինձ ձախսավորված չի եղել։ Եթե ինքը ինձ ձախս ունենար, ինձ տալիս էին 3 տարի սրոք։
դուք մեծ բերկրանքով խոսում եք ձեր որդու մասին, հիմա նյարդայնանում էիք, ինչ-որ բաներ էիք ասում, որ ինչու է Սուսանը դավաճանել, ինչի է քարքցել ձեր կյանքի վրա, ուր է այսօր այդ երեխան, տղան? Երեխան գտնվում է մանկատանը, որ նոր եղել է մանկատում, իսկ ես կալանավարից ազատվելուց հետո եկե իրան վերցրել եմ մանկատունից, ինքը չափած կիրակի հաջախում տուն, շատ վաղ եղնում է չի գալիս տուն, չի գալիս տուն նրա պատճառով, որ ազատվելուց հետո ես եկել եմ ինտերներս լրիվ քանդված, ոչ մի բան չի եղել աղբանոց հետ։ Ձեր ու որդու հարաբերությունները ինչ կերպ են հիմա? Նորմալ։ Նույն այդ ճաղերից այն կողմ ձեզ սպասում է երկրորդ, հա, այսպես հնարավորությունը երջանիկ դառնալու, տիկին փայլանուշը, ում փայլերն էլ բերեցին ձեզ երկրորդ հնարավորությունը ամուսնության, ինչպես ստացվեց? Ինչպես Սվիդանի էին, դե ինքը իրատողու հետ, երեխուները հոգեբանները բերում էին մոտս 2 ամիսը 1 ամիսը 1 Սվիդանի, երեխուն տեսնելով, ասենք ինձ գիտենալով, սավ քեզ կին է պետք սա, ես երեխուն մեր է պետք, ես ինձի պետք չէ կինես, չեմ ուզել, ես իմ երեխուս ազատվին կպահեմ։ Եկեք ձեր կնոջը երկրորդ հրավիրենք նաև տաղավար, Նարինե Բիշարյանը գալիս է կիսաված լուսամուտ։ Փայլանուշը տիկին եղավ ձեր կապողողակը, ձեզ համար տարօրինակ չէր, որ ձեզ ծանոթացնում են մի տղամարդու հետ, ով իր առաջին կնոջը սպանելու համար կրում է պատիժը, և ձեզ խորհուրդ են տալիս նրա հետ կյանք կապել։ Դե սկզբից ես չէի իմանում, հետո իմացա, որ Գագիկը զանգեց, ծանոթացանք, ինքը ասեց, որ ես կալանավարում եմ, դատապարտվել եմ իմ կնոջ սպանության համար, ասեց, որ կինս եղել է անբարոյական ու ծեծելով ինքը մահացել է, ես չեմ ուզեցել դա անեմ, իմ մեղքով չի եղել, մտածելով, որ տղա է էլի, փոխվի, տես ծանոթացանք, գնացի կալանավայր տեսնելու իրեն։ Հավանեցիք միանգամից? Հա, հավանեցի, տես նստել ենք սուրճի սեղանի շուրջ, զրուցել ենք, շփվել ենք իրար հետ, ինքը պատմել է իր կյանքը ու ասեց, ես շատ կուզենայի ամուսնանալ քեզ հետ, ընտանիք կազմել, ասի ես կմտածեմ, հիմա չեմ կարող ասել ես։ Որքան մտածեցիք? Մի 3-4 ամիս, դե մի քանի անգամ գնալ գալուց հետո գնում էի, տեսնում էի, այցելում էի Գագիկին, ճիշտ է, ծնողներս համաձայն չէին, ես էլ իրանց չլսելով գնացի ու ամուսնացա Գագիկի հետ։ Մինչ օրս ամեն ինչ լավ է ձեզ մոտ ամուսնական կյանքում? Լավ է։ Դուք չունեք համատեղ երեխա? Չէ։ Ինչու? Դե չգիտեմ, պրոբլեմներ կան ինձ մոտ, այդ տունը շատ ցուրտ խոնավ, հիվանդացել եմ, թոքաբորբ եմ տարել, մրսել եմ ու վիժում է սկսվել ինձ մոտ։ Այսինքն հղիացել եք? Այո։ Իսկ ինչ պրոբլեմների արդյունքում է եղել վիժումը? Դե թոքաբորբ եմ տարել, մրսել եմ։ Միայն թոքաբորբ։ Հա։ Ձեր մայրը, տիկին Սվետան Շարաֆյան, հստակ գիտի ինչ պրոբլեմների արդյունքում է այսօր ձեր ընտանիքը կանգնած այս իրավիճակում, լսենք ինչ է ասում ձեր մայրը մեր հեռախոսազրույցի ժամանակ։ Ախելա ծեծում էր ինձի, անընդհատ ծեծում էր, ծնդ վիժել է անընդհատ, քանի անգամ, մի բան ասում ես կռիվ անում, սիրով չի խոսում, ասում եմ հեռու մնա, արի ստեղ մնա, կամ մենակ հավիտ ես չես կարանամ պահեմ, իրան էլ քո չեմ կարա պահեմ, ուրիշ խմած մարդ կանց ա բերում տունը տղեն, ասում ա խեզ բերում, այդ մարդուն ինքը բերել ա տունը, Նարինեին ասում եմ դու որ չես ուզում ստեղ ապրի, չես ուզում դրա հետ ստեղ ապրի, չէ հելա գնաց, նորից գնացել ա իրա մոտ, տունը ոչ կռավատ ունեն, ոչ բան ունեն, ճորել է սաղ լթե վառել է, վառելիք չունի, մի կռավատ էի տվե, 2 տեղանոց կռավատ էի տվե, մի օր եկել եք ստեղ Նարինեն, այդ կռավատն է ջարդել է, վառել է, խմովել ա մի քիչ տենց, հա, խմի սեր ունեցել ա, ես այդքան չեմ խառնվում իրանց գործերին։ Բոլորը լսեցիք ինչի պատճառով երեխաները չեն ծնվել։ Այս սկզբանը ինչ հարաբերությունների մեջ եք եղել ձեր կնոջ մայրիկի հետ։ Պատճառը գիտես որն է, որ մերը դենց է խոսում։ Պատճառը այն որ մերը մնաց մենակ, մի ուզում է որ աղջկան տանի նստեցնի իր կողքը,
Ու այդ ամեն ինչը գցում էին վրեջ։ Բայց չեք կարծում, որ մենակ մնացած կինը չի ուզենա աղջկան բաժանել, այլ կուզենա։ Ուզում է, ոնց չի ուզում։ Դեթողը մի էշտա նստի մոր մոտը։ Այ հիմիսկական թողեշտա նստինք իր մոր մոտը։ Ձեռքով ժեստ եք անում, որով ապացուցում եք, որ իսկապես ծեծում եք։ Իհարկե։ Իսկապես չեմ ծեծել։ Դուք չեք ծեծում ձեր կնոջը։ Ծեծել եմ, եղել է պատ ծեծել եմ։ Իր սխալների համար ծեծել։ Դուք ձեր սխալների համար պատկերացնում եք, եթե որևէ մեկը սկսեր ձեզ ծեծել, ինչ կստացվեր արդյունքում։ Դուք էստեղ ծեծելու պատճառով ինքը չի վիճում։ Ես չեմ ուզում այն ինչ որ ես հիմա տեսնում եմ դրա անունը տամ, բայց դուք շատ որոշվարք եք այս պահին դրսևորում ու հավատացեք, որ դուք իրավունք փախնում կնում եմ։ Ես չգիտեմ դուք կնոջ ինչպես եք պատկերացնում, այդ մանկությունից ա գալի ձեր խորտմայրը, ձեր կինը եւ այլն եւ այլն, բայց դուք պիտի որոշ այսպես ասած ադապտացիոն փուլ անցնեիք նոր կնոջ հետ կյանք սկսելուց առաջ։ Չգիտեմ ձեզ ով է խորհուրդ տվել, դուք ո՞նց եք մտածել, որ եկել հասել եք սրան, ուղղակի ձեր կնոջ ուզում եմ ասեմ, որ ձեր ամուսինը չի փոխվելու, իսկապես չի փոխվելու, եթե կողքից միջամտություն եւ մասնագետի օգնություն չլինի։ Մի մարդ, որը պատկերացնում է, որ կնոջ ամեն սխալի համար կարելի է կենթանու նման վերաբերվել, տվյալ պարագայում ծեծել, ինքը երբեք չի փոխվելու։ Ու դուք եթե հիմա նստել եք ինքնախապեությամբ եք զբաղվում, որ թոքաբորբից վիժել եք, դուք պատճառը գիտեք, չէ՞, ինչից եք վիժել։ Կասեք մեզ, թոքաբորբից եք վիժել դուք։ Այդ հարցի պատասխանը եւ թե ինչպես կիսաբաց լուսամուտները ու որտեղ գտավ Նարինեին, մենք կպատմենք մի քանի րոպեից մեր տաղավարում, հեռու մի գնացեք։ Փայլանուշի թողած փայլերը կիսաբաց լուսամուտներից ներ, եթե մեզ նոր եք միացել, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Անսպասելի հեռախոսազանգը փոխեց Նարինեի կյանքը։ Գագիկի անցյալը պատնեշ դարձավ ապագա կնոջ ու նրա ծնողների միջև։ Նարինեն ներեց Գագիկի կատարած սխալները, սիրեց ու ընդունեց նրան։ Ամուսնության առաջին իսկ օրվանից բազմաթիվ դժվարություններ հաղթահարած այս զույգը կանգնած է ևս մեկ խնդրի առաջ։ Ինչ խնդիրներ ունի այս ընտանիքը, որտեղ է Գագիկի որդին ու ինչու մինչ օրս նրանք համատեղ երեխաներ չունեն, կիմանաք երկրի թիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Փայլանուշի թողած փայլերը կիսաբաց լուսամուտներից ներս։ Նարինե, ով որտեղ գտավ ձեզ։ Ինչպես դուք հայտնվեցիք կիսաբաց լուսամուտների տաղավարում։ Ես գնացել եմ մամայի տուն։ Այնտեղ պատահական մուտքի մոտ հանդիպեցի Աննային։ Աննան կիսաբաց լուսամուտների լրագրողներից մեկը, ով այդ օրը գործողված էր Վանաձոր մեկ այլ պատմության հետքերով գնալու։ Պարզապես ձեր հոգեվիճակը տեսնելով, տխուր, լացակումած, մի անկյունում կուչ եկած, մոտեցել է հարցնելու համար, թե ինչ է պատահել։ Ասեցի տխուր չեմ, ասես չէ, տխուր ես ասեց։ Սյուղակինս, ուղակի ես թողել եմ ամուսնուցս, եկել եմ վիճել ենք, եկել եմ մամայիս տուն։ Ճիշտ է, ծեծել եմ, չեմ ջա, բայց ինչ օր կմնա։ Իմ ծեծելու պատճառով ինքը վիժե, էդի սուդը։ Լավ, իսկ ինչի համար եք ծեծում, կասեք ձեզանից որևէ մեկը։ Որ միշտ մերը զանգում է 5 րոպեն օրվա մեջ, առավոտից երկուն հեռախոսը մորեդ է խոսում։ Ասում եմ, լավ, իշք կան, ինչ լավ, ենթադրեն Գագիկ։ Այսինքն չեք ընդունում, որ նա մայրիկի հետ հնարավորություն կամ ցանկություն պիտի ունենա։ Հնարավորություն հրաշ ջան, թող խոսա, բայց դուք որպես ամուսին նշանակում է չեք հետաքրքրել նրան։ Հիմա մի ավելի սարսափելի բան ասեմ, այս ընտանիքը մեկ ամիս արդեն բաժանված էր ապրում, այսօր նրանք ամուսիններ են որպես ներկայանում, գիտեք ինչի։ Այստեղ հայտնվել է կիսաբաց լուսամուտները պարզապես։ Եվ իրականում, եթե կիսաբաց լուսամուտների շնորհիվ այսօր այստեղ ընտանիք է ներկայանում, ես կարծում եմ պետք է հասկանալ ծեծի պատճառները, պետք է հասկանալ ձեր հետ տրավմատիկ ստրեսի պատճառները եւ օգնել ձեզ։ Որովհետեւ եթե դուք ուզում եք մնալ որպես ընտանիք, այսպես շարունակել չենք կարող։ Ասում եմ չենք կարող, որտեղ մենք արդեն մեկ նավակի մեջ ենք, պետք է միասին շարժվենք առաջ։ Գագիկ, ասես մի հարց երկուսիդ եմ ես ուզում տալ։ Դուք երկուսդ ուզում եք իրար հետ ապրեք, թե չէ։ Ուզեցել եմ։ Նայեն են ուզում է քո հետ ապրի, թե չէ։ Չեմ ուզում։ Խնդրում եմ չմոռանանք սկզբում ինչ էր ասում Նարինեն, հա, որտեղ սխալ ուղությամբ իրանք հանկարծ չգնան։ Սկիզբը ուրիշ է։ Հիմա ուրեմն այստեղ բժիշկներ են նստած, հենց նես չեք ասի վիժում ա եղել, հենց նես տեղը թոքերս բորբոքվեց ու վիժեցի, դες բաներ չի լինում։ Նայեն է, ուրեմն Գագիկը ուզում ա ձեզ հետ ապրի, դուք չեք ուզում Գագիկի հետ ապրեք, հա։
Դե եթե ինքը փոխվի, լավ։ Ոնց կփոխվի։ Եթե այն մի կնոջը սպանի, լա։ Քանի տարի է, Գագի, քանի տարի ես նստե։ 8 տարի։ 8 տարի։ Մի քիչ լսեք էլի ձեր ծնողներին, ինչ կլինի, մի քիչ լսեք։ Չէ, մի էսպիսի հարց է, 8 տարի դատապարտված է եղել, ես երկար դուձիկ տարիներ շփվել եմ նման կոնտինգենտի հետ, դատապարտված լինելը դեռ էս պիտակ չէ եւ մարդկային որակների հետ կապ չունի։ Չէ, ուրիշ ուղղությամբ է գնում, այստեղ ընտանեկան թերապիայի գրագետ կանոններ են պետք։ Ես էստեղ վերցնեմ ընդհանուր մթնոլորտը, թե խնդրում եմ օգնենք։ Որպես անձ եմ ես ուզում պատկերացնել, Գագիկը Իրանից ինչա ներկայացնում։ Եկեք ես փորձեմ անձը բնութագրել։ Վերև տեղադրված հոնքեր, մանկան հայացք, միամիտ, պարս, չափազանց բարի, անկարող անուժ մարդ, ով չունի սոցիալական հմտություններ այս կյանքին դիմագրավելու։ Որ մարդն է ծեծում, եկեք ես հարցին պատասխանենք։ Այն անձը, ով թույլ է, իսկ թույլին քարով խփել չի կարելի, նրան պետք է ուժ տալ, ուժեղացնել։ Հիմա եկեք ուժ տանք, ոնց անենք, որ այսքան մարդ հավաքվել է այստեղ, ուժ տանք Գագիկին, որ նարեն կարողանա ապրի Գագիկի հետ, բայց ապրի նորմալ ապրի։ Նարեն չի ուզում ամուսնալուծվել, ինքը ուզում է, որ Գագիկը փոխվի, աշխատող մարդ է, շատ լավ, ծեծում է, պետքա չծեծի, սա դրանք կա, հասկանում եք, եթե կա բռնություն, զոհը սադրիչն է, դա 1000 տարի առաջ ապացուցվել, ցանկացած բռնության մեջ մյուս կողմը սադրում է, Գագիկը չի ծնվել հանցագործ։ Գագիկը չի ծնվել սուրը ձեռքին։ Դե ասում են հանցագործ չեն ծնվում, դառնում են։ Այո, բայց բոլորս մեջ պոտենցիալ հանցագործը կա, որտեղ կա աֆեկտության գեն կա։ Այո։ Գենը կա այդ հանցագործության, երևի բոլորիս մեջ, այո, կա այդ գենը հանցագործություն։ Հիմա եթե մենք բոլորս Գագիկին այսպես մի հատ լավ սոցիալապես հասարակության անունից ներշնչենք, որ դու այն մեկին սպանել ես, այս մեկին էլ ծեծում ես, ուրեմն դու ամենավերջին ստոր մարդն ես, նա կդառնա ստոր մարդը։ Այո։ Եկեք փորձենք տեսնել պատճառները եւ մեզից հասնել։ Եկեք փորձենք հակառակը։ Փորձենք հակառակը։ Գագիկ ջան, հիմա ջանով ես քեզ դիմեմ։ Կնոջդ հետ նորմալ կարող ես վերաբերվել, թե չէ։ Ի՞նչ եմ կարող։ Կարող ես։ Իսկ ինչ ես ծեծում։ Ենթադրենք մոր հետ, Զոնքաչիթ հետ, իր մոր հետ մի քիչ զրուցես, մի քիչ խոսած։ Իրա մերը չի ասում։ Ես ասեմ երկու ժամ խոսած։ Հետո դրամը կնոջը ծեծում է։ Դրամը կնոջը հասնում են այն վիճակին, կները ծես խոսում են։ Այն վիճակին, որ վիժի, գինեկոլոգը նստած կողքից հարցրեք։ Իմ ծեծի պատճառով ինքը չի վիժի։ Այդ վիժումը որտեղից է գալու։ Հենց այնպես չեն վիժում կանայք։ Դե պատճառներ պետք է լինի։ Ձեր կինը ուղակի մահացավ, մյուս կինը ուղակի վիժեց։ Ստեղ ինչքան էլ փորձենք ձեզ վարդագույն ակնոցներով նայենք, հավատացեք մի բան կա, ակնհայտ մի բան, եթե դուք չեք ունեցել ծնող, եթե դուք ձեր զավակի հետ չեք պահում ծնող զավակ հարաբերությունը, դուք նշեցիք, որ դուք շաբաթ-կիրակի եք գիշերօթիկից գալիս տուն, բայց հիմա ձեր երեխային էլ եք միմիայն շաբաթ-կիրակի բերում, բա որ մնաց այն բաց թողած ժամանակը, որ դուք ձեր մանկությունից բաց եք թողել ու ձեր երեխայի այդ ժամանակը չեք լցնում, դուք հասկացեք, որ վերջի վերջո կյանքում բացի կերակրելուց եւ կարիքները հոգալուց կա մի շատ լուրջ հուզական կապ, որը դուք ոչ միայն ձեր ծնողի հետ չեք ունեցել, ձեր բալիկի հետ չունեք, այլև չեք ունեցել ձեր նախկին կնոջ և ներկայիս կնոջ։ Ու ինչ գագիկուցը եւ դուք չեք խոստովանում այդ հանգամանքը, որ վատ հարաբերություններ ունեք որդու հետ, որդին ցանկություն չուներ նույնիսկ մեկնաբանելու ձեզ հետ կապված որևէ բան, երբ մենք կապվեցինք նրա հետ։ Խնդրեմ։ Եթե ինքը որպես մայր, դա էլ ասեմ, երեխու պատճառը, ինքնոր իր մայրը, ինքնոր քննադատում է, ուզում են բաժան, դու մայրություն արիր այդ երեխու։ Ինչի՞ չեմ արել։ Ինչ քո երեխում ասում։ Հա, իմ երեխային հայրություն անում եք, որ դուք ուզում եք, որ նա ձեր երեխային հայրությունն է։ Իրականում ամուսնանալիս ինչ պայմանավորվածություն ունեք կապված Գագիկի տղայի հետ։ Կասես՞ դա։ Բացվել է դե խոսքը։ Պայմանավորվածություն չի։ Ո՞նց դուք պատրաստ եք հայրություն անելու։ Այո։ Հա, ինչու՞ չես արել։ Ես իրան արել եմ հայրություն։ Չես արել։ Բայց պայմանավորվել եք իրար հետ։ Ինչա նշանակում չես արել, ինչ ես, ինչ չի արել։ Որդի մայրական բուրմուն չի տեսել այդ երեխան։ Ինչ երեխեն միշտ ասում է, ես չեմ ուզում մորից ձեր գենդայի դաբրիս։ Ասում եմ տղա ջան, ի՞նչն է պատճառը։ Չեմ ուզե։ Բայց եկել է ձեր տուն ապրել։ Ճիշտ չի տարծիրակի։ Գագիկ, դու ձեր տուն եկել է այդ երեխեն, թե՞ չէ։ Միասին որ ապրում եք, ձեր տուն եկել է։ Ինչքան է մնացել։ Քանել է մնացել։ Միրոպե, ինչքան, քանի օր կամ քանի ամիս։
Երկու ամիս, 3 ամիս։ 3 ամիս մնացելա ձեզ մոտ։ Այո։ Ինքը տեսելա, որ իրան ծեծում ես։ Գալ, քնել, մնալ, կենցաղային պայմաններ կիսել, դեռ չի նշանակում ծնող լինել։ Ես մանկական երեխա եմ, մանկական եմ մեծացել։ Լինի երեխա, ծնողներ եւ այլն, պատրաստ է խնամելու, պահելու բոլորին։ Եվ դու պետք է նայես։ Երեխան չի ընդրում լինել մանկատանը, թե ոչ։ Ձեր արած խալների պատճառով է ու բացարձակ խնդրում եմ քննադատություն սա չընդունեք։ Բայց ձեր բացակայության պատճառով է եղել, որ պետությունը վերցրել է իր հոգացության վրա այդ երեխային դրսում չմնալու համար։ Հրաչ, այս ամեն ինչի հակառակ կողմն էլ կա, ինչու պիտի կինը խնամի ամուսնու երեխային, եթե սիրում է այդ ամուսնուն, եթե ամուսինը հոգատար է, եթե ամուսինը ծեծում է, տանը կա բռնություն, եթե այդ ամուսին ինձ նվաստացնում է, ինչի պիտի ես այդ ամուսնու երեխայի մասին հոգ տանեմ։ Արդյոք դուք ինձ սերիե՞ս եք։ Ասեմ ինչու, Գանե ջան։ Ցանկացած դեպքում, երբ ես բախվել եմ քրեակատարողական հիմնարկում գտնվող տղամարդու ամուսնության հետ, ես կանացի վարկը վերլուծել եմ, որ կինն է համաձայնություն տալիս ամուսնանալու ազատազրկված տղամարդու հետ, ով կամ առաջին հայացքից սիրահարվում է, կամ վերջին հնարավորությունն է համարում այդ տղամարդու, եւ որպես կանոն այդ կինը, ես դեպք եմ տեսել, երբ կինը ամբողջ ունեցվածքը տանուլ տվեց հանուն նրա, որպիսի այդ տղամարդը եւ վերթից դուրս գա եւ նրա կողքը լինի։ Ես պայմանավորվածությունը պատահական չհարցրեցի Նարինե ջան, որովհետեւ սկզբնական քաղցր փուլում նախ ամուսնական եւ ամուսնական սկզբում ես հավատացած եմ, որ Գագիկը եւ շատ մեծ հույսեր սպասումներ է ունեցել ձեզանց եւ դուք պատրաստակամ եք եղել։ Բայց երբ որ արդեն ուղին շեղվեց, Գագիկը բռնություն ցուցաբերեց, դուք արդեն ավելի կպակ մամային, որտեղ ձեր սպասումները չարթարացան, արդեն երեխայի խնամքը տուժեց, բայց երկուսը պետք է միավորվեք այն նույն հարցի շուրջ, որ դուք արդեն ունեք առաջ նեք Նարինե, եւ դա Գագիկի որդին է։ Ես չեմ մեղադրում, որովհետեւ շատ հաճախ սոցիալական պայմանները բերում են ներ հոգեկան այնպիսի փոփոխությունների, որտեղ որ այն ինչ նախկինում ուզում էի անել, Նարինե ջան, էլ չեմ ուզում անեմ։ Դրա համար է Գագիկը շեշտը դնում, որ ուտացնում եմ, խմացնում եմ, որտեղ շատ հաճախ կանանց որոշակի խումբ կա, խավ կա, որ այսքանը լինի, ինձ բավական է, այսքանը չլինի, ոչինչ։ Այստեղ այն խնդիրն է, որ Գագիկ քո ձեռքերը պետքա կապել, այդ ձեռքերը քեզ խան կամ կոտրել կամ կապել։ Այո, համաձայն։ Գագիկ, հենց հիմա, հենց այստեղ խոստանում եք ամենակարևոր բանը, որ Նարինեն այն կիններ, ով ինչպես Գանեն նշեց, ձեզ ադապտացիա էր պետք անցնել եւ այլն, ինքը տվեց ձեզ այդ կյանքին հարմարվելը։ Դուք հիշում եք ինչքան հիասթափված էիք, ինչքան կոտրված էիք, աշխարհը սև էր, կին էիք սպանել վերջապես, ձեր երեխայի մորը, չեմ ուզում ձեզ անդադ տանեմ հետ, բայց ով ձեզ հանեց այդ վիճակից։ Ինքը։ Ինքը։ Դրա համար եք ծեծում։ Չէ, չասես ինչի համար, ես գիտեմ, ես քեզ ուղակի տալիս եմ Նարինեի առավելությունները։ Ես ձեզ խնդրում եմ ամեն անգամ հիշեք այն, որ եթե դուք այսօր նորից աշխատում եք ավտոլվացման տեղը եւ որպես ամուսին ուրախ դեմքով հաճախ տուն է գալիս, դա Նարինեի շնորհիվ է։ Եվ ցանկացած դեպքում էլ դուք պետք է մեկ բան հիշեք, որ դուք ունենալու եք զավակ ու այդ երեխան պետք է լինի լիարժեք ընտանիքում։ Առաջի դեպքը Սուսաննան պատահական չէր Աշոտի հետ հայտնվել այդ վայրում։ Դու երևի երկար տարիներ ունեցել ես վերլուծելու, գտիր նաև քո մեջ այդ մեղքը։ Եթե եղել է աֆեկտն ու փսփսոցը ու գրկախանությունը, որ քեզ ստիպեց դա անել, այս դեպքում է կարող է նույնը լինել։ Եթե դու ուզում ես կրկնվի, ապրիր նույն կերպ, եթե ոչ, ուզում ես։ Չէ, ես ոչ կուզեմ։ Իրականում ինչ է ուզում եւ ինչպես է դա հնարավոր փոքրիկ դաթարից հետո պարզենք մեր տաղավարում։ Հերոնի գնացեք, սա Կիսաբաց լուսամուտներն են։ Կան երեխաներ, որոնց համար կոշիկ ունենալը երազանք է, կան երեխաներ, որոնց համար ժպտալը երազանք է։ Երազանք է դպրոց գնալը, կոնֆետ ուտելը, խաղալիքներ ունենալը, գերենական պիտույքներ ունենալը, ճամբար խաղեր ունենալը։ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամը այս ամենը փորձում է իրականություն դարձնել ձեզ հետ միասին։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Միասին մենք ուժեղ ենք։ Եվ վերադառնալով, խնդրեմ խոսքը ձեզ եմ տրամադրում։ Ուրեմն, եթե ընտանիքում կա կոնֆլիկտային իրավիճակ, վիճաբանություն, երկուսն էլ մեղավոր են։ Երկուսն էլ։ Ոնց ուզում եք հաշվեք, երկուսն էլ մեղավոր են։ Երկրորդ հարցը։ Այսքան մարդը, Գագիկ ջան, հավաքվել է ստեղ, որ ձեզ օգնեն։ Օգնեն, եւ գինեկոլոգիական օգնությունա պետք է ստեղ,
եւ հոգեբանի օգնություն է պետք, եւ հոգեթերապևտի օգնություն է պետք։ Այն օգնությունը, որ դուք կայանաք, ձեր ընտանիքը կայանա, ձեր երեխան նորմալ, այսպես ասենք, նորմալ մտնոլորտում մեծանա, նորմալ ընտանիքում մեծանա, նորմալ մարդ դառնա, որ վաղը մի օր պատմություն չստեղծվի, խնդիրներ չստեղծվի, հանցագործության ճանապարհը չբռնի կամ կոմպլեքսներով չմեծանա այդ երեխան։ Դրա համար ես իմ կողմից եմ ես ասում, եթե ուզում եք եկեք իմ մոտ, ինչ հնարավոր օգնություն կա, այդ ամենի չէ մենք կանենք։ Տիկին Պեպոյան, ինձ հետաքրքիր է շատ ձեր կարծիքը եւ առհասարակ նման տեսակ պատմությանը ինչ հայացքով եք նայում, ինչ բացեր եք տեսնում հասարակության մեջ, չէ՞ որ մեզանից յուրաքանչյուրը մեղավոր է, նաեւ շրջապատել է այս պատմության մեջ գլխավոր հերոսների։ Անմիջապես պիտի խոսեմ այն մասին, որ ծեծը, տղամարդու ծեծը ընտանիքում շատ տարածված է մեր հասարակության մեջ, թաքնված, տարածված, ավելի շատ, քան մենք պատկերացնում ենք։ Այդ բանը կա մեր տղամարդկանց մեջ, այդ ուշքը իրարելը։ Մի տեսակ ուղեղներում նստած է դա։ Ինչու, որովհետև խոսքի զորությունը։ Չգիտեմ ինչու։ Ինչ որ տենց գալիս է, չգիտեմ, հղկվածության պակաս է, չգիտեմ, ինչ որ ավանդույթ կա, տղամարդ կնոջ դերերը շատ խիստ իրարից տարածում են, որտեղ մամաները հաճախ ծեծելով են դաս ծիրակում, իրարից տարանջատելու տղամարդու կնոջ ֆունկցիաները, խստոր են իրարից անջատելու, եւ մեր հասարակությունը տղամարդու հասարակությունն է, ինչ ուզում եք ասեք, և տղամարդիկ իշխող են, ու տղամարդի իշխումը հենց դրանով, վերջին հաշվով ինքը ուժակ իրարում, ու շատ է դա տարածված։ Իհարկե ամենակարևորը այն է, որ ձեր ձեռքը սովորա ծեծի, ու ես չգիտեմ այդ ոնց պետք է ձեր մեջից հանվի, դա ինչ որ ձևով պետք է ձեր մեջից հանվի։ Պայմանները հելնելով, ինչ որ չի հասկանում եմ պատճառները։ Վատ առողջ, մնաց ինֆարկտ արա։ Գիտեք ինչ, վատ պատճառ, վատ պայմաններ, ընդհանրապես ձեր կյանքը դժվար է, ավելի է։ Կյանքը դժվար է դասավորվել։ Բայց նարինը մեղավոր չէ պայմանների։ Չէ, կյանքը դժվար է դասավորվել, բայց ձեր մեջ մտել է այդ ինչ որ ձևով այդ բանը պետք է հանել, այդ մեկ։ Բայց ես ուրիշ բան եմ ուզում ասել։ Չէ, ինձ հետաքրքրում է հետևյալը։ Եթե դու գտնում եք, որ տեսեք, դուք ինչ որ պատճառ եք գտնում, որ մոր հետ խոսումա ծեծում եմ, գնում անդեղ ծեծում եմ, ես ինչ որ բաներ անում ծեծում եմ եւ այլն։ Լավ, ասենք թե մայրն է պատճառը, որ ձեր տարաձայնությունների, չէ՞։ Երկու լուծում կա։ Մեկը այն է, որ դու կնոջը, ասում եք, գիտես ինչ կա, արի դու մի կես տարի ես քեզ արգելում եմ, օրինակ, շփվել մորդ հետ, մի շփվի ընդհանրապես, արի պայմանավորվեք, ու այդ ընթացքում չեք ծեծում, նորմալ հարաբերություն, այդ մի ձևն է։ Երկրորդ ձևը այն է, որ դուք երեքով եք ապրում մոր հետ, օրինակ, ինչու՞ չեք կարող միասին երեքով ապրել, նորմալ ընտանիք կլինի, ընկին այնտեղ կհանդարտվի, աղջիկը մոր հետ կլինի, դուք էլ նորմալ ջերմ ընտանիքում կապրեք, երեխան էլ ձեր մոտ կվերցնեք, ինչու՞ դա չեք անում։ Իրա եղբայրը տունը ծախեց, մորը տարավ, գցավ մենակ, եթե լավ, դե առավելի վես որ մենակ է, դե ինձ էլ չեն թողում, որ ես գնամ իրանց հետ մի համատեղ ընդանուր։ Չեն ուզում, այ մայրը չի ուզում, որ դուք։ Դուք պատրաստ եք Տիկին Պիպրանի առաջարկան դնելու որպես մայրիկի ներկայացուցիչ։ Նայն է, ձեզ եմ հարցնում։ Չէ, հարցը իրա ասը։ Ինչու՞։ Դե մամաս չի ուզում, որ կամ ես հետ մնա։ Մայրը չի ուզում։ Կարելի է այդ հարցը լուծել, Նարինե ջան, մաման չի ուզում, որտեվ վատ է տրամադրված Գագիկի հանդեպ, որտեվ Գագիկը ծեծող է, Գագիկը խմում է, Գագիկը վատնա։ Կներես Գագիկ ջան, 14 տարեկանից մանուկ հասակից եմ ես աշխատել։ Ապրես, որ աշխատել ես, Նարինե ջան, մամայի դիրքորոշմը կարելի է փոխել ամուսնուց հետո փորձերի սաղամինի։ Հա, ամուսնուն հարաստել է։ Կոնը։ Գագիկ, ասում են, ով որ ուզում է, հասնում այն բանին։ Ով չի ուզում, միշտ ինչ որ մի պատճառ գտնում է։ Հիմա դու անընդհատ պատճառ ես ման գալիս, որ ծեծ ես։ Բայց չէ՞ որ շատ դժվար է Զոնքաճի հետ ապրել։ Մտորոտը վատացնեց, ինչի համար ասում։ Եթե այդ անտանելի վատ պայմաններում են ապրում, ինչու՞ չի կարելի։ Հարգելի՝ բայց այդ նույն մայրը ունի որդի, երիտասարդ ընտանիք են, եւ վերջապես թող միասին ապրեն, որպեսզի կարողանան ավելի հեշտ հասկանալ մեկը մյուսը։ Ինձ համար գյուն հարկավոր չի։ Անկեղծ ասած, հիմա մի քիչ իրավիճակը փոխվեց, ինչ առումով եմ ասում։ Տեսեք, եթե Գագիկի կողմից գոնե պայքարի նշույլներ տեսնում եմ, որ նա պատրաստ է փորձելու ձեր առաջարկներից եւ յուրաքանչյուրը կտրուկ մերժում չստացավ, գուցե եւ գերակշռող մեծամասնությունը դրանցից իրականություն էլ չդառնա, բայց մերժում չստացավ։ Ես միշտ
վախենում եմ լուր մարդկանցից, իդեմս ձեզ նարին է, որովհետև ձեր տեսակ մարդիկ ինձ համար պատրաստ են ամեն ինչի։ Ամեն դեպքում Նարինեի լրությունն էլ է տարօրինակ, ոչ մի բան չի խոսում, որպեսզի հաստատեն Նարինեն իր վրա է վերցրել նախ զոհի դերը, սկսենք այդտեղից։ Եվ չի փորձում փոխել որևէ բան։ Ուզում եք խոսեք վերականգնել։ Չէ, լավ անձնավորություն է, վատը չի։ Երևում է, որ լավ անձնավորություն է։ Եթե լավն ու ուզում եք ձեր կողքը պահել կամ նրա կողքը լինել, դրանք երկու տարբեր բաներ են։ Նրա կողքը լինելը եւ ձեր կողքը պահել։ Խնդրում եմ տարբերել։ Եթե լավն է, ապա ինչ քայլ եք դուք պատրաստ անելու, որովհետև այսօր ձեզանից որևէ մեկը այդ քայլը չի արել։ Դուք այսօր իբրև ընտանիք ներկայացել եք մեր հրավերից հետո, թե Գագիկը, թե դուք, ոչինչ չեք արել դրա համար։ Դուք այսօր ընտանիք եք խաղում, կամ գոնե ամուսին ու կին։ Այստեղ Գագիկ ջան, մի գուցե դուք ինչ-որ չափով ճիշտ եք ըստ ձեզ, ինչ-որ չափով սխալ, բայց հավատացեք, գործի կեսը կլինի, եթե դուք այդ սխալը գիտակցեք։ Երբ որ սկսեք սխալը գիտակցել, սկսեք հասկանալ, թե որտեղ եք ինչ-որ չափով սխալվել ու փորձել ուղղել, կկարողանաք ուղղել։ Իսկ եթե մենք ինչ ասենք, դուք դրան ընդդիմանաք, փաստարկներ բերեք, հակափաստարկներ բերեք, ոչ մի բան չեք փոխի ձեր կյանքում։ Դուք հենց այս պահից հասկացեք, որ դուք ինչ-որտեղ սխալվել եք ու այդ ինչ-որը սկսեք փնտրել։ Ես կարող եմ սխալվել։ Ես հուսով եմ, ամեն դեպքում ուշ կթեք դրա համար։ Իրար հետ եք ապրում։ Չէ՞։ Ոչ։ Կարող է պատասխանեն ձեզ, այո։ Իրար հետ եք ապրում։ Այո։ Նայնե։ Գագիկ, չեք ուզում ինչ մոտիկ նստեք իրար։ Գագիկ չեմ ուզում, ես իրար։ Հրեն նստեք, էլի մոտիկ նստեք, ինչ կլինի։ Մի քիչ մոտիկ նստեք։ Այո, ապրես։ Ահա։ Ահա։ Այս ժպիտ երևաց նարին է եղաց։ Գագիկ ջան, մեկ էլ մի բան, երեխային պետք չի կամ մամայի կամ պապայի սերը, երեխային պետք է երկուսի սերը միասին։ Ինձ թվում է այս մարդիկ իրար հետ նորմալ կապրեն։ Այստեղ մի քիչ հոգեբանական պահեր կան, մի քիչ երևի առողջական պահեր կան, ես մի քիչ քչացրեցի։ Եվ մի փոքր աշխատանքը կարող է բերել այն բանի, որ այս ընտանիքը նորմալանա։ Ես ինչ որտեղ ես համոզված եմ, չգիտեմ։ Ու աշխատանք ասվածը այս ընտանիքը պիտի հասկանա, որ դուք երկուստ եք պիտի կարողանաք անել։ Ինձ համար շատ կարևոր է նաև որ դուք կարողանաք վստահությունը սերը ձեռք բերեք որդու Սամվելի կողմից, որովհետև եթե դուք ուզում եք դառնալ լիարժեք անդամ այս ընտանիքի, վստահություն ձեռք են բերել Սամվելն, ինձ շատ սիրում ու հարգում է որպես մայր։ Այդ կարելի է, հայաստան, զանգարը Սամվելին։ Զանգեք, խնդրում եմ։ Նարինե, քեզ ո՞նց է դիմում Սամվելը։ Անունով։ 16 տարեկան է որ։ Սկզբից մամա ասում էր, բայց հիմա չի ասում։ Ինչը փոխվեց։ Չգիտեմ։ Հիմա մենք կճշտենք։ Ալո։ Ալո, Սամվել, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեզ Հրաչ Մուրադյանն է անհանգստացնում Կիսաբաց լուսամուտների տաղավարից։ Բարև ձեզ։ Ձեր հայրիկի խնդրանքով եմ զանգում։ Հայ, մածա։ Նարինեին ժամանակին մայրիկ եք ասել, նման ինֆորմացիա ունեմ։ Ու հետո սկսել եք արդեն Նարինե անունով դիմել նրան։ Հա։ Ինչը փոխվեց։ Չէ, ուղղակի բան չփոխվա, ուղղակի մեր տեսակում դժվար է էլի ինձ այդ բառը արդասնել, որովհետև ես եկա վաղ, չեմ օգտագործել էլի մամա բառը, ու ինձ հիմա շատ դժվար է արդեն օգտագործել այդ անունը։ Սամվել, հայրիկի հետ հարաբերությունները ինչ կերպ է։ Շատ նորմալ։ Սպասում էիր, երբ նա պատիժներ կրում կալանավայրում, սպասում էիր, որ հետ է գալու, ցանկություն ունեիր շարունակել նրա հետ ապրել։ Հա, ցանկություն ունեի, ուղղակի տան պայմաններում, ես այդ տան պայմաններում չեմ կրնայ իր հետ ապրի, որովհետև ես չեմ կնայել, ես տան մեջ մնամ, ուղղակի պայմաններ չկա։ Ըստ քեզ ի՞նչն է խանգարում Նարինեին եւ հորը դիերչանիկ լինել։ Երևի տան պատճառն է։ Տան պատճառով էր, որ պապան խորտ մայրիկի ծեծում է։ Չէ, այդիկ չէ։ Բա ո՞րն է պատճառը։ Դու որպես գիտակից տղամարդ 16 տարեկան արդեն բավական շատ դժվարություններ տեսած, ինչի մասին հայրդ էլ էր էստեղ խոսում, որ մանկատանը մեծանալը հեշտ բան չէ։ Համաձայն եմ։ Պաճարը այն էր, որ վախտը մերը սոս խմել գա, ուղակի է դեղը պաճարը, իսկ հեմի թարգել էինք, արդեն էլ չի խմել։ Երևի է դեղը պաճարը, ես իրանց կրիվներին ներգա չեմ եղել, ես կամ եմ եղել։
Ըստ քեզ ինչը կարող է ձեզ բոլորիդ ընտանիք դարձնել։ Քեզ որպես որդի երջանիկ, հորդ որպես հայրիկ երջանիկ եւ նարինելն էլ որպես մայրիկ երջանիկ։ Դե իմ կարծիքով էս առաջի հերթին երևի տունն է, որովհետեւ այդ տան մեջ դու ընդառաջ չես կանա, խոսքի ես չէ տուն չեմ էս, դա հերս իրան դորից վածք է, գայ դոր տան պայմանների երսից ես չեմ կրնան կամ տուն։ Երևի է դա պատճառն, որ երջանիկ չենք կրնաղնի։ Դու հիմա Նանսենի անվան խնամքի կենտրոնում ես եւ միայն շաբաթ կիրակի օրերն ես, որ հայրիկի հետ հնարավորություն ունես ժամանակ անցկացնելու։ Ամեն շաբաթ չէ, բայց ես շաբաթ կիրակի օրերը կեշտը մարտակցությունների։ Ինչ ունես հապային ասելու, որ գուցե թաքուն ես պահել ու այսօր ճիշտ ժամանակն ու տեղն է այդ ամենը ասելու։ Թաքուն բան չունեմ պահած։ Օրինակ ներել ես նրան, որ մաման չկա այսօր քո կողքին։ Դե ի՞նչ ասեմ, թե համ ներել եմ, հանց է ուղղակի ես էլ չեմ կողնորոշվի, էլի։ Որովհետև իմ մա շատ է դժվար բանը։ Բայց մեր եմ կոստը վերջի վերջո։ Շնորհակալ եմ Սամվել, ինձ թվում է այսօրվա մեր հաղորդման մասնակիցներից ամենաանկեղծը դու էիր եւ չէիր փորձում թվալ ավելի լավը քան կաս։ Հիշեցնեմ, այս պահին Գագիկի որդին էր ուղիղ հեռախոսակապի միջոցով մեզ հետ այստեղ։ Շնորհակալություն։ Մարիամ, ինչ կասեք Սամվելին։ Ես մտորում էի ու Սամվելի հետ հեռուստազանգը ինչ շատ բան տվեց, ես բժշկուհուն, հա, կուզեմ նրա օգնությամբ այս վերլուծությունը անել։ Գոյություն ունի տրանսգեներացիոն խնդիր, երբ զույգերի մոտ երեխա բեղնավորումը տեղի չունենում։ Արդյոք դա կապ չունի նրա հետ, որ հոգեբանական առումով կապ ունի ինձ հետաքրեր բժշկական տեսանկյունը, որ Սամվելի հետ հարաբերությունները լուծված չեն, այսինքն կիսատ բան կա մարդկանց ուղեղում եւ բեղմնավորումը որպես այդպեսին տեղի չի ունենում։ Դա հնարավոր է, բայց նշվեց, որ բեղմնավորում տեղի ունեցել է, այսինքն հղիացել է եւ կորցրել է երեխայի մի քանի անգամ, որը ունեցել է պատճառներ, որպես որի մասին այդպես էլ չի իմանում։ Գագիկ, ես ամեն կողմից մոտեցա քեզ, հենց քեզ օգնելու համար։ Այստեղ մի քանի պատճառ կարողա լինի անպտղության, ավելի շուտ ոչ թե անպտղության, անպտղություններ կոչվում է հենց վիժումներ։ Մի քանի պատճառ կարողա լինի եւ տղամարդուց կարող լինի եւ կնոջից կարող լինի։ Կան ինֆեկցիաներ, օրինակ, օրինակ եմ ասում, ցիտոմեգալովիրուսը, ենթադրենք, որը կարող է առաջացնել վիժում։ Իսկ հետաքրեր Սամվելի հետ կապված կոնֆլիկտը արդյոք չի խանգարում այս process-ին։ Իհարկե կխանգարի, ստրեսները խանգարում են, անպայման խանգարում են։ Իսկ ընդ տանիքի լարվածությունն է խանգարում այդ դեպտղի զարգացման process-ին, որովհետև դրա համար էլ ես Ես օգտագործելով ասեմ, բայց մի հատ կոնկրետ պետք երկուսին էլ ստուգելա, պետք է գնեկոլոգի։ Մի հատ կոնկրետ հարցնենք, էլի։ Ինչ-որ մի ինֆորմացիա։ Մի հատ կոնկրետ հարցնենք, էլի։ Կոնկրետ հարցնենք, եղելա դեպք, որ ծեծից հետ անմիջապես հետո վիժեք։ Մի հատ բարձ ասեք, հա։ Անմիջապես չի։ Անմիջապես հետո մյուս օրը, հաջորդ երկրորդ օրը եղելա դեծվանցել է։ Տեսման չի եղել, ուրեմն ծեցի հետ կոնկրետ դա չի կապվում։ Դե միգուցե ինչ որ վնասվածքի արդյունքում է երկու ամիս։ Նա ամենուր հա ծեցի։ Բանի արդյունքում է երկու ամիս հետո վիժում եղել։ Քանի անգամ եք ունեցել վիժում։ Մի 3-4 անգամ։ 3-4 անգամ։ Իսկ բժիշկի գնացել եք։ Եվ առավելագույնը որքան է տևել հղիությունը։ Դե վերջինը 3 ամս է կանա եղել։ Այդ գինեկոլոգը արդեն կասի։ Իմ մի հարց եմ ուզում տամ, երբևէ դուք բժշկի գնացել եք, հետազոտվել եք իմ։ Հա, գնացել եմ։ Որևէ խնդրեմ չեք ունեցել։ Որևէ ինֆեկցիա, սերավարակներ, ինչ որ։ Չէ, սերավարակ չէ, բուժվել եմ։ Բուժում են։ Ինչ է հայտնաբերվել եւ ինչ եք բուժել, եթե գա։ Ասում են մրսած էս բորբոքում ամոթդ։ Հիմա տեսեք, երկուսիցդ է կախված այն ամենը, ինչ կերպ շարունակվելու է ձեր համատեղը։ Ամեն մեկը լուրջ աշխատանք ունեք, որպեսզի ձեր ընտանիքը կարողանա կայանալ։ Երբ կողքից ես նայեմ, ամեն ինչ իդեալական է թվում, բայց այդ կողքի իդեալականը ապահովելու համար մեծ ջանքեր են պետք։ Թե ձեզանից, Գագիկ, եւ թե Նարինե, մեծամասամբ նաեւ ձեզանից։ Դուք ինքներդ առաջինը ինքներդ ձեզ պիտի խոստում տաք եւ հետո դիմացինին։ Ես հուսով եմ դուք դա կարողանաք հաղթահարել եւ մեր հաջորդ հանդիպման ժամանակ մենք ձեզ ավելի երջանիկ կտեսնենք։ Կյանքը երբեք ուշ չէ փոխել ուրիշունով։ Առողջ ու երջանիկ եղեք, շնորհակալություն բոլորին ուշադրության համար։ Սա կիսաբաց լուսամուտներ։ Այսօր այսքանը, ցտեսություն։